Հայաստանում այսօր ժողովրդավարությունը հաղթել է եւ դա տեղի է ունեցել նախորդ տարվա այս օրերին Հայաստանում տեղի ունեցած ոչ բռնի թավշա ժողովրդական հեղափոխության շնորհիվ։ Ուզում եմ հատուկ ընդգծել, որ այդ հեղափոխությունը ծնվել է հայ ժողովրդի հոգում եւ սրտում եւ չի եղել ոչ մի բացարձակապես ոչ մի օտարերկրյա ուժ, որ որևէ կերպ ներգրավված լինի մեր հեղափոխության մեջ։ Մեր հեղափոխությունը չի ունեցել ոչ մի աշխարհակահաղական բովանդակություն, ոչ մի աշխարհակահաղական ենթատեքստ։ Բայց ինչպես ուրեմն այս հեղափոխությունը տեղի ունեցավ, ինչպես հաջողության հասավ։ 2015 թվականին Հայաստանի այն ժամանակվա փաստացի ղեկավար Սերժ Սարգսյանը իր նախագահական երկրորդ ժամկետի ավարտին սահմանադրական փոփոխություններ կատարեց, որոնց արդյունքում Հայաստանը կառավարման կիսանախագահական ձևից 2018 թվականի ապրիլին պետք է անցում կատարեր խորհրդարանական համակարգի։ Երբ այս սահմանադրական փոփոխությունները նախաձեռնում էր, հրապարակային խոստացավ, որ այլևս երբեք չի հավակնելու Հայաստանի Հանրապետության ղեկավարի, տվյալ դեպքում նաև վարչապետի պաշտոնին։ Բայց 2018 թվականին պարզվեց, որ նա է իշխող մեծամասնության վարչապետի թեկնածուն, եւ դա իմանալով ես ու իմ ընկերները 2018 թվականի մարտի 31-ին քայլարշավ սկսեցինք Հայաստանի մեծությամբ երկրորդ քաղաք Գյումրիից դեպի մայրաքաղաք Երևան, Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին կոչ անելով կանխել Սերժ Սարգսյանի կողմից քաղաքական խաբեության իրականացումը։ Մենք 13 օր քայլեցինք ավելի քան 200 կիլոմետր, այդ ողջ գործընթացը լուսաբանելով սոցիալական ցանցերի ուղիղ եթերում։ Եվ մայրաքաղաք Երևանում նախ մեր շարժմանը միացան բազմաթիվ դպրոցականներ, տղաներ եւ աղջիկներ, հետո նրանց ետևից եկան նրանց ավակ եղբայրները եւ քույրերը, հետո նրանց ետևից եկան նրանց մայրիկները եւ հայրիկները, ապա եւ տատիկները եւ պապիկները։ Եվ չնայած 2018 թվականի ապրիլի 17-ին Սերժ Սարգսյանը խորհրդարանի կողմից վարչապետ ընտրվեց, իսկ ապրիլի 22-ին ես կրկին հայտնվեցի բանտում, հաջորդ իսկ օրը Սերժ Սարգսյանը ժողովրդի ճնշման ներքո ստիպված էր ինձ ու իմ ընկերներին ազատ արձակել և հրաժարական տալ։ Իսկ դրանից 15 օր անց 2018 թվականի մայիսի 8-ին այդ նույն խորհրդարանը ինձ ընտրեց Հայաստանի Հանրապետության վարչապետ, որովհետև դա էր պահանջում ողջ հայ հանրությունը։ Այսպես հատեղի ունեցավ մեր հեղափոխությունը, որը մենք անվանում ենք սիրո և համերաշխության հեղափոխություն, որովհետև այն ի սկզբանե հիմնված է եղել ոչ բռնի պայքարի տրամաբանության վրա։ Վեր պարզած բաց ձեռքերը, ահա, այսպիսի վեր պարզած բաց ձեռքերը մեր հեղափոխության սիմվոլներ։ Եվ դա նշանավորում էր մեր բազմիցս արած հայտարարությունն այն մասին, որ եթե նույնիսկ ոստիկանությունն ու նախկին կառավարության ներկայացուցիչները մեր նկատմամբ բռնություն գործադրեն, մենք այդ բռնությանը ոչ մի պարագայում բռնությամբ չենք պատասխանելու։ Եվ սերը ոչ բռնի պայքարի գաղափարը իսկապես հաղթեց Հայաստանում երկար տարիներ իշխած օլիգարխիական կոռուպցիոն համակարգին։ Հաղթեց առանց որևէ բռնության, հաղթեց առանց որևէ զոհի, հաղթեց առանց որևէ զենքի, վեր պարծացրած, վեր պարզած, բաց ձեռքերով։